Այսօրվա հարց ու պատասխանը ամբողջովին վերլուծելով, որոշակի եզրահանգումների են գալիս և որպիսի ավելի հեշտ լինի և այլևս շահարկվի այս թեման, շատ հետարքիր է բավարշապետ ինչպես կպատասխանեք այն հարցին, որ հաճախ հնչում է ընդիմադիրների շուրթերից, որ այ ընդդիմություն եղած ժամանակներում որոշակի խնդիրների շուրջ եղել է այլ կարծիք, հիմա այլևս իշխանություն լինելուց այդ կարծիքները փոխվում են։ Շատ տրամաբանական է, որ պետք է փոխվեն հաշվի առնելով այլևս պետական կառուցակարգերի առկայությունը և այլևս միջազգային հանրության նաև որոշակի կարևորագույն հարցեր մեսիջներ հղելու իրողությունը, ենթադրվում է, որ պետք է այո ներքին օրակարգի նախատեսված հարցերը անպայման տրանսֆորմացիայի ենթարկվեն։ Հիմա հարցս հետևյալն է, կան այնպիսի զգացողություններ, դիսկոմֆորտի, որ իրոք դժվար է լինում ընդդիմությունից իշխանություն անցնելուց որոշակի կարևորագույն հարցերի շուրջ ներքին հարմոնիայի գալը, ավելի այլևս շարունակականություն ապահովելու երևույթը։ Զգացվում է ձեր մոտ, դուք զգում եք այդպիսի դիսկոմֆորտ, երբ որ վերվում են փաստարկներ նախկինում ասված մտքերի և ներկայում ասված մտքերի միջև։ Շնորհակալ եմ, պարոն Բագրատյան, հարցի համար, բայց պետք է կոնկրետ նայել դեպքը։ Այսօր ես անդրադարձա մի այդպիսի առիթի, նախորդ հարց ու պատասխան ժամանակ ես խոսեցի ՀԱՊԿ-ի մասին, երբ որ այդտեղ հարց էր հնչում ՀԱՊԿ-ի վերաբերյալ։ Այս վերջերս ես առիթ եմ ունեցել անդրադառնալու, որ ասում են, ասել եք, բաները, բուհերը կուսակցական պետքա չլինեն։ Այո, ասել եմ, բայց արդյունքում ասում եմ, պարզվեց, որ բուհերում կուսակցական թաքնված բջիջներ են ծվարել և մեկ էլ մի X պահի բուհերը դարձել էին ընդդիմադիր բաներ, բջիջներ, բա մենք չպտի, այդ հոմենախոսություն չի։ Այո, ասում են, ասել եք, որ քաղաքական նշանակումներ դիվանագիտական ծառայության մեջ մաքսիմալ չենք ասել, չենք անելու, ասել ենք սահմանափակ ենք անելու, բայց հիմա ասում ենք ոչ, սահմանափակ չենք անելու, ինչու ձեզ հայտնի պատճառներով։ Եվ ես ուզում եմ առիթից օգտվել, ասում են, այդ դրա համար էլ միջազգային գործընկերներից ստանում ենք այսպիսի արձագանք։ Իսկ ներեք եկեք գույքագրենք ինչ արձագանք ենք ստանում։ Միջազգային գործընկերներից ստանում ենք արձագանք, որ Հայաստանը ժողովրդավարական պետություն է։ Միջազգային գործընկերներից ստանում ենք արձագանք, որ Հայաստանում ընտրությունները չեն կեղծվում։ Այսօր շատ խոսվում են, էլի հարց չեն տալիս, գիտեք ինչ, հարցազրույցներում ասում են, կառավարությանը հարց չեն տալիս, դատական համակարգի մասին։ Արձանագրում ենք, որ Արևելյան գործընկերության քաղաքացիական ֆորումը արձանագրում է, որ Արևելյան գործընկերության մեջ Հայաստանը անկախ դատական համակարգի առումով առաջատար երկիր է, կոռուպցիայի դեմ պայքարի առումով առաջատար երկիր է, և այլն և այդպես շարունակ։ Իսկ ինչ են ասում միջազգային բաները, իսկ կներեք, երբ որ Հայաստանին հրավիրում են ժողովրդավարության սամիթի մասնակցելու, ուրիշ երկրների չեն հրավիրում, այդ երկրները նեղվում են։ Երբ որ Հայաստանին համարում են ժողովրդավարական երկիր, ուրիշ երկրների չեն համարում, այդ երկրները նեղվում են։ Երբ որ ասում են, որ Հայաստանում իշխանությունները լեգիտիմ են, ուրիշ տեղեր լեգիտիմ չեն, դուք ինձ Հայաստանում իրադարձություններ են տեղի ունեցել, գիտեք ինձ, դուք ինձ ավտոմատով տեսել եք փողոցներում քայլելիս։ Տեսել եք ինձ ավտոմատով փողոցներում քայլելիս։ Կամ որ ասում են, այ բան, Հայաստանի հետ էսպես են վարվում, բա որ Ղարաբաղում այցելության համար միջազգային հայտնի լրագրողի ձերբակալում արտահանձնում էին Ադրբեջանին, բա դա Հայաստանի նկատմամբ ապտակ էր, թե ապտակ չէր։ Բա այդ երբ սկսեց միլիարդների վաճառքը զենքի Ադրբեջանին, բա Հայաստան, բա ուր էիք, բա ինչի ձեն չէիք անում։ Կամ ասում են, Հայաստանի կառավարությունը Հայաստանի հասցեին հնչած բաներին լավ չէ, բոլորն էլ քաղաքական մեծամասնությունը արձագանքել է։ Դուրները չգալիս արձագանքը, դուք արձագանքեք, դուք կարող է Հայաստանի չեք, կամ կարող է Հայաստանը չեք ներկայացնում, կամ կարող է հարցական նշանը այս նախադասություն վրայից ընդհանրապես պետք է հանել։
Այո, այսօր Հայաստանի Հանրապետության միջազգային իմիջը, բրենդը ժողովրդավարությունն է։ Մենք Այո։ Սա մեզ համար եւ մարտահրավերներ է առաջ բերում եւ հնարավորություններ է առաջ բերում։ Եվ մենք այսօր այն իրավիճակը, ես չեմ կարծում, որ լեզվակռիվը այսօր մեզ համար ճշգրիտ ժանր, մենք լեզվակռիվ անելու խնդիր չունենք, մենք մեր ռազմավարական նպատակները արձանագրել ենք, այդ ռազմավարական նպատակների իրագործման համար մեր ժողովրդի վստահության քվեն ստացել ենք եւ իրագործելու ենք։ Ընդդիմադիր ժամանակ ինչ եմ ասել, եկեք հերթով նայենք։ Ես օրինակ չեմ հիշում, չեմ բացառում նաեւ այդպիսի դեպք եղա, ջրի գնի մասին են ասում։ Այո, մենք կարող ենք ասել ենք, մինչեւ 24 թիվը չպետք է թանկանա, մինչև 24 թիվը չթանգանա, 24 թիվի հունվարի 1-ից 10 անգամ թանգանա։ Եթե մենք ապահովում ենք հիմա, որ նախ անապահով խավի համար ոչ մի գին չի թանգացել։ Ես ուզում եմ ձեր ասացի վրա, ձեր ուշադրությունը այդ փաստի վրա, այս ամբիոններից խոսում են, կառավարությունը սենց արեց, նախարարը սենց արեց, վարչապետը սենց արեց, հարցազրույցներ են տալիս, Facebook-ում գրում են, գալիս ենք դեմները կանգնում, հարց չեն տալիս, որ մենք էլ անդրադառնանք։ Բայց չգինեմ, ես չեմ, ընդ որում կարող է երբեմն հայտարարությունը լինի, մարդը բան ասում է, պետք է սովորի, կարող է 10 տարվա առաջ գիտելիք ուրիշ է, այսօրվա գիտելիք ուրիշ է։ Բայց ինչ ասենք, եթե ինչ-որ բան ասել ենք չիմացության բերումով, տենց համառորեն պետք է ասենք, չէ որ չէ։ Սենցա եւ վերջ, դա կներեք, երբեմն կարող է լինել տգիտություն։ Ուրիշ բան սկզբունքից հրաժարվել ես, թե չես հրաժարվել։ Պարտավորությունից հրաժարվել ես, թե չես հրաժարվել։ Ազնվությունից շեղվել ես, թե չես շեղվել։ Այն օրը ասում է բանը, հայտնի կուսակցության ղեկավարը, ասում է, միչև կոկորտները թաղվել են կոռուպցիայի մեջ։ Ձեր ռեակցիան ամեն ինչի մասին ասեց։ Համաձայն արձագանքի համար, պարոն Բագրատյան, ճունեք արձագանք։